Ոչ եւ ժամանցային մեր նախագիծը շարունակում է աշխատանքը եւ ամեն անգամ մենք փորձում ենք ձեզ ներկасնել նորանոր ինքնատիպ կերպարներ եւ չեմ ուզում չարաշալ ձեր համբերությունը ուղղակի ուզում եմ մի անգամ ինձ տեղեկացնել որ 21 TV եթերում իր աշխատանքը սկսում է Restyle-ը ողջույն Նորաոճ եւ ժամանցային մեր նախագիծը յուրաքանչյուր անգամ նոր լուծումներ առաջարկում մեր մասնակիցների համար Նախագծի հետ համագործակցող լավագույն ոճաբանները ջանք ու երանգ չեն խնայում, որպեսզի օգնեն յուրաքանչյուր դիմողի։ Եվ ամեն շաբաթ մեզ մոտ սկսվում են մասնակիցների ընտրության աշխատանքները։ Ահա եւ վերջ, ընտրված է հերթական մասնակիցը՝ Մարիամ Մանուկյան, 42 տարեկան, մասնակիտությամբ մանկավարժ հոգեբան, մեծացնում է դստերը։ Կապնվեցինք Մարիամի հետ եւ հրավիրեցինք Կոմիտաս 26 հասցեում գտնվող Լիլիթ Գևորքյան ստուդիո։ Ստուդիայում մեզ սպասում էր տնորեն եւ ոճաբան Լիլիթ Գևորքյանը եւ մասնագետները։ Մեր մասնակից Մարիամին առաջինը դիմավորեց սրահի կոսմետոլոգ Նայրա Դավթյանը, ով զննելուց հետո արդեն գիտեր թե ինչ է հարկավոր մեր մասնակցին։ Մեր մասնակցի դեմքը զննելուց հասկացա, որ իրեն պետք է լավ դվանալուց թեթև էպիդերմիսը մաքրելուց հետո ֆոնավեցնեմ, որով շատ լավ էֆեկտ կստանա։ Նայրայի աշխատանքները սկսվեցին փրփուրով մաքրումով։ Իդեպ նախագծի գործընկեր բնական խնամք Արմանից ֆիրման, լինելով իր տեսակի մեջ եզակի եւ ճանաչված, այսօր նաեւ Նայրայի աշխատասենյակի կարևոր անկյունում էր դրված։ Հաջորդիվ սկրաբով վերի շերտի մաքրում եւ սիճուկով խոնավեցում։ premiumbeat.com Մեր մասնակցին սպասում էր նաեւ խրոմոթերապիա հատուկ մաշկի տոնուսի համար։ Կոսմետոլոգ Նայրայի աշխատանքները ամփոփեցին վերջնական կրկնակի խոնավեցնող քսուկով և մերսումով։ Եվ իհարկե հասկացանք, որ Նայրան աշխատում է բացառապես բնական խնամք Արմանից ֆիրմայով։ Հաջորդիվ Մարիամին սպասում էր հանդիպում սրահի մատնահարդար Նունե Սարգսյանի հետ։ Նունեն զննելով մասնակցի ձեռքերը, ծանոթանալով յեղունքների ֆորմայի հետ, սկսեց աշխատանքները ըստ հերթականության։ Մաքրում, հարթեցում, գունավորում և հատուկ մերսում քսուկով։ Մինչև ոճափոխության հասնելը մասնակից Մարիամի հոնքերից սկսեց աշխատել ոճաբան Լիլիթը։ Զննելուց հետո սկսվեցին հայացքի փոփոխության աշխատանքները, այսինքն հոնքերի ֆորման պարտադիր պետք է ձուլվի հայացքի հետ։ Ոճափոխության ամենակարևոր փուլը սկսվում է սրահի տնորեն և ոճաբան Լիլիթի անկյունից։ Սկսվեցին քննարկումները։ 21 TV եթերում իր աշխատանքը շարունակում է Restyle նախագիծը եւ ոճափոխության ամենակարևոր փուլում ենք։ Բնականաբար արդեն հասկացաք, ամենանայվ կարևոր անկյունում ենք, իսկ թե ինչ է սպասում մեր մասնակցին կներկասնի հենց ինքը Լիլիթ։ Մեր մասնակցի մազերը, քանի որ ավելի սառը երանգ են եւ տարիքը մեծացնում է, մենք տաք շիկահեր կստանանք, կփոխենք ծանրվածքը, կդարձնենք ավելի երիտասարդ։ Իսկ մնացածը կտեսնեք վերջում։ Լիլիթ Գևորքյան ստուդիոն այն առաջատար սրահներից է, որտեղ ոճաբան Լիլիթի հետ աշխատում են հայտնի ներկաբաններ եւ մասնագետներ։ Առաջին աշխատանքը սկսեց ներկաբան Հասմիկ Գյուրգջյանը։
Առաջնային սկսվում են գունաբացման աշխատանքները եւ այդ գործում մեզ օգնում է նախագծի առաջատար գործընկեր իտալական Lisa ֆիրման իր գունաբացող փոշիով։ Իդեպ, փոշին իդեալական է գրեթե բոլոր տիպի մազերի համար եւ ներկելու ընթացքում արդեն զգացվում է արագությունը։ Ունի բարձր պաշտպանողականություն, որի շնորհիվ էլ չի վնասվում մազերը։ Եվրոպայից հասմիկը սկսեց լվանալ արդեն իդեալական գունաբացված մազերը Lisa ֆիրմայի հատուկ ներկված մազերի համար նախատեսված շամպունով։ Հաջորդիվ ներկաբան հասմիկը Lisa ֆիրմայի հատուկ ջերմապաշտպան սպրեյ օգտագործելով մազերը նախապատրաստեց երանգավորման գործընթացին։ Իդեպ, սպրեյը հաճելի բույր ունի եւ հեշտացնում է մազերի սանդրելը։ Lisa ֆիրմայի ներկերի համադրությամբ սկսվում է երանգավորման աշխատանքները հատուկ տեխնիկայով։ Իդեպ, Lisa ֆիրմայի ներկերը ապահովում են մազերի կառուցվածքը, հաղորդում են ծավալ, խտություն եւ շքեղ փայլ։ Ներկայանն է եւ հագեցած է ուժեղ ծածկողականությամբ։ Ներկելու ընթացքում ռոպեներ անց արդեն նկատվում են ներկված մազերը։ Ժամանակը լրանալուն պես Հասմիկը սկսեց Մարիամի ներկված մազերի լվացման գործընթացը։ Մազերը լվացվեցին բնական խնամ կարմանից ֆիրմայի ամենապահանջված շամպունով, որը ունի անուշ բուր եւ միանգամից լվանում է երանգավորված մազերը։ Լվացման ամփոփումը Armani-ից ֆիրմայի անուշաբուր բալզամով։ Ոճափոխման հաջորդ փուլը սկսեց հայտնի ոճաբան Լիլիթը։ Կտրման ընթացքում հերացվում էին նաև վնասված մազերը։ Իդեպ, ոճաբան Լիլիթ Գևորքյանը աշխատանքի ընթացքում նաև բացատրում էր յուրաքանչյուր քայլ իր աշակերտուհուն։ Եվ դա նշանակում է, որ հայտնի ոճաբան Լիլիթ Գևորքյանի մոտ կարող են և սովորել, և վերապատրաստվել։ Չորացումից հետո սկսվեցին հատուկ սանրվածքի տրման աշխատանքները։ Լիլիթը այս գործընթացը իրականացնում է բացառապես հեղինակային տեխնիկայով։ Իսկ մի քանի րոպե անց իդեալական ոճափոխումը նկատելի դարձավ անզեն աչքով։ Ոճափոխման կարևոր փուլերից է դիմահարդարումը։ Իսկ աշխատանքի գործընթացը ապահովեց կրկին ոճաբան Լիլիթը։ Աշխատանքները սկսվում են դիմաքսուկներից, կոնտուրներից եւ իհարկե դիմափոշիներից։ Նուրբ եւ օրիգինալ դիմահարդարման ամփոփումը շրթ ներքով։ Մեր մասնակից Մարիամի համար հատուկ նվեր էր նախապատրաստել նախագծի գործընկեր բնական խնամք Armani-ից ֆիրման, ինչպես միշտ օրիգինալ տարբերակով։ Դրսում մեզ սպասում էր նախագծի ամենապունկտուալ գործընկեր VIP Cars Armenian ընկերության շքեղ ամենագնացը։ Իսկ ընկեր դարձած վարորդը շտապեց մեզ հասցնել Խորինացի 33 հասցեում գտնվող Տաշիր կենտրոն։ Իսկ երկրորդ հարկի 274/1 տաղավարում մեզ դիմավորեց սրահի տնօրեն Նաիրան։
Casa de Roma, Hanut Srai, Tesakanin, heștatul lor, nahagati glamoric vojaban, Sonia. Srai tânore naeran, sirov nerkasmer, hakusnera. Isk Sonia nandrum, lava guintar beraknera. Ideb, Casa de Roma, Hanut Srai, bavakanin, lain janachumuni. Hanut Srai, haruste amena jura hatu gerekuan hakusnerov, jef accesuarnerov. Այսօրվա մեր մասնակիցը աշխատում է մանկապարտեզում։ Հասկանում եք, չէ՞, որ երեխաների հետ աշխատելը ինչքան բարդ բան է։ Մարդ պետք է ուղակի երկաթից լինի, մարդ պետք է շատ կիրթ լինի, մարդ պետք է շատ զգացմունքային լինի, մարդ պետք է շատ հանգիստ լինի։ Եվ այդ բոլոր հոգսերի հետ միասին նա ուղակի մնացել էր իր երկարամյա ոճի մեջ, եւ երբ որ դիմել էր մեզ, մենք որոշեցինք շատ չկոտրել իր ինքնությունը եւ ուղակի հաղորդել նոր լուկ։ Մենք դիմեցինք շատ հմուտ ոճաբան, վարսահարդար, դիմահարդար Լիլիթ Գևորգյանի, որի շնորհիվ ստացանք սենց շատ գեղեցիկ մազերի գույն, ես կասեի տենց մարգարիտա գույն, մի քիչ տենց մանուշակագույն երանգով, ես էլ հակնում եմ, որ տեսնեք էլ սենց մի քիչ ստացած։ Իդեպ իմ դիմահարդարումն էլ Լիլիթ Գևորգյանը արել, եւ աշխատեցինք այնպես, որ Մարիամը զգա իրան իր ոճի մեջ, շատ չենք կոտրել իր ինքնությունը, էլի եմ կրկնվում, եւ արդեն իր շնորհիվ Լիլիթ Գևորգյանի շատ գերազանց ուղակի լավ աշխատանքի բերեցինք իրան Կասա դե Ռոմա խանութ սրահ, որտեղ կա շատ լայն ընտրանի և երեկոյան զգեստների և առօրյա տարբեր տաբատների, շրջազգեստների, զգեստների, և ինձ թվում է Մարիամը հավանեց մեր ոճափոխությունը։ Մենք ունեցանք փայլուն ծրագիր իր շնորհիվ բոլոր այն մարդկանց, որոնք այսօր աշխատել են այս նախագծի շրջանակներում, մեր օպերատորի, իհարկե ծրագրի հեղինակի Դինա Ակոպովնայի, բոլոր այն մասնագետների, որոնք աշխատել են Լիլիթ Գևորգյանի բյութի ստուդիայում, եւ իհարկե Կասա դե Ռոմա բուտիկ սրահի, թե չմոռանանք ինձ էլ մի քիչ գովենք, չէ՞, ինձ թվում է ես դրան արժանի եմ, մարդել եթե ինքն իրան չգովա, ոչ մի բան լավ չի լինի։ Դրա համար ես գոհ եմ այսօրվա աշխատանքից, որովհետեւ ես արել եմ այնպես, որ Մարիամն է գոհ մնա մեր այսօրվա աշխատանքից։ Պակա։ Մեր մասնակից Մարիամին սպասում էր դուստրը, ով անհանգիստ էր և շտապում էր ոճափոխված մայրիկի հետ հանդիպմանը։ Իսկ երբ հեռվից նկատեց գեղեցկացած մայրիկին, չկարողացավ զսպել հիացմունքը։ Պրոֆեսիոնալ ոճաբաների աշխատանքը լիովին փոխել են մեր մասնակից Մարիամին և դարձրել նորա ոչ գեղեցկադեմ կին։ Փոքրիկի հիացմունքը փաստեց, որ մեր հերթական ռեստայլը ստացվեց։ Յուրաքանչյուր թողարկման ավարտին ես մի շնորհակալություն եմ հայտնում էր ոճաբաներին և վարպետներին, որովհետև ամեն անգամ ներկացում են արմատական, հեքիաթային
իդեալական ոճափոխություն։ Ձեզ տեղը կացնեմ, որ դուք անձամբ կարող եք մեզ արձագանքել նշված հասցեով հերթական թողարկման մասնակից դառնալու համար։ 21 TV եթերում Restyle-ն եւ ձեր Զինա Ակոպովնան։ Ինձ փոթրեք նաեւ հաջորդ շաբաթ։